Շնորհակալություն իմ ջևիկ աղբորը, իսկ մենք անցանք անձի վիդեոյին։ Այս վերնաշապիկն ամբողջությամբ պատրաստված է ոսկուց։ Սրանի պատասխան հայ չինովնիկներից ոմանք շուտով պատվիրելու են ամբողջությամբ ոսկուց տրուսիկ մայկաներ սաունաներում լողանալու համար։ Եւ ամբողջությամբ ոսկուց ուղեղներ, որովհետեւ ոսկին չժանգոտվող մետաղ է։ Անցանք։ Հիշում եք այն սրտիկ տատույով, պալիրովկա արած ատամներով եւ iPhone-ը որպես միկրոֆոն օգտագործող աղջկան, ով Ռիհանայի երգի ելևէժների ներքո կոնդխվում էր։ Այո, Հիսուս, հիշում ենք։ Ահա եւ նրա երկրորդ սերիան։ I'll be your dream, I'll be your wish, I'll be your fantasy. I'll be your hope, I'll be your love, be everything that you need. Այս անգամ գոնե ինքն է երգում։ Until the sky falls down on me. Արդյոք ինչի համար։ Երևի որ ինքն իրեն մենակ չզգա իր իսկ սենյակում, որը առաջին հայացքից պարֆումի բուտիկ է հիշեցնում։ Մեկ էլ Louis Vuitton-ի պակրիվալի խանութ։ Every breath truly, madly, deeply do. Էս ինչ է։ Միգուցե նա ավսում է բոլոր կոնկուրենտները։ Այս արջուկը ամեն օր դիմանում է այս աղջկա հալածանքներին։ Տանգո։ Եվ ամենավերջում նա եզրափակում է այսպես. I wanna stand with you on a mountain. Շատ վատ էր, կեսը ֆալշ էր։ Բայց լավ, նորից կնկարեմ։ Շատ վատ էր, կեսը ֆալշ էր, բայց լավ, նորից կնկարեմ։ Նկարի, բա ոնց, բայց մյուս անգամ այդ կապուտ լինզեկդ հանի, է վերևի կոնդիցիոները միացրա, որ արհեստական քամի լինի դեմքիդ։ Ու այդ Թեդին դիր տեղը, ինքը մեղք չունի, որ դու նորից ես ուզում նկարել։ Ապրես, լավն էր։ Ակորդեոնի աշխարհի չեմպիոնը խազարում է по полной программе։ Գիշեր խմենք, ցորեկ խմենք, ձեր ցավը տանիմ, էս ինչ ուրախ, էս ինչ զվարթ, մենք շախա եկանք, ավան ծապ, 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 նանի, նանի, նանա, ավան շախ, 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 նանի, նանա, բարի գիշեր, բարի գիշեր, ձեր ցավը տանիմ, մենք գնում ենք, դուք մնում եք, ձեր ցավը տանիմ, գնացող անց, մնացող անց, ձեր ցավը տանիմ, լավ կերեք, լավ խմեք, քեֆ արեցեք։ Ծապ, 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 տան, ապրես քանքարավոր ընկեր։ Անցանք։ Աղջիկները ծաղրում են այն վիդեոբլոգեր աղջկան, բայց քանի որ նյութը երկար է, մենք առանձնացրել ենք ավելի խնդալու տեսարանները։ Հաղորդման հովանավորն է իմ հայրիկը։ Հաշվի 3-ով էլի, հա։ 3, 1, 2։ Եթե ձեր քույրը արթնացել եք եւ այսպիսի դիմահարդարմամբ է, չգիտես ինչ է պատահել դրա հետ, վերցնում եք փոշի շորը եւ սրբում եք նրա դեմքը։ Բայց երբեմն կարող եք սրբել նաեւ թևի տակերը։ Ծայրահեղ դեպքերում, եթե ձեր քույրը ոչ մի դեպքում չի կարողանում ուղղվել, արեք հետեւյալը։ Ախ, օֆուլին, ախ, օֆուլին։ Մեղք է էս կողքի աղջիկը, շատ մեղք է, խոսքի չափալախ քամակին։ Ախ, Օֆելիային, ախ, Օֆելիային, ախ, օֆուլիկ, ախ, օֆիկ։ Դուք կարող եք ձեր մատներին քսել լակ, հետեւյալ կերպ։ Կարևորը որ լակ լինի։ Մեծ, մեծ եւ հաստ։ Լակի տեսարանը խնդալու էր, բայց հաստն ու մեծը, նայած թե ում ինչի համար է հարկավոր։ Մի խոսքով, դուք էլ պակաս խնդալու չէիք։ Անցանք առաջ։ Ախ, Օֆուլիա։ Հայ մալալետկեկը պարում է բավականին անկեղծ։ Այս վիդեոն ճիշտ է, լավ հին է, բայց սրա մասին չխոսելը հանցագործություն է։ Չնայած որ ես հիմա սկսեմ լուրջ ասել, թե ինչ եմ մտածում սրանց մասին, դա էլ հանցագործություն կլինի։ Ուղղակի խորին նողկանք եմ ուղարկում ձեզ եւ ձեր ծնողներին, որ ձեզ այսպես են դաստիարակել։ Ասենք դուք եշեշ պարել եք կողքից մի անասուններ նկարել, էլ չեք դրեք YouTube, այ անասուններ։ Մեզ ուղարկվող վիդեոները պարտադիր պիտի լինեն հայերեն, իսկ մեյլերը դուք տեսնում եք ստեղաներ։ Գոռ, Էլեն եւ Իսահակ Խորենիչ հատուկ ձեզ համար։ Ձեր հետ անտիվիրուսներ։ Ախ, Օֆուլիային, ախ, ախ։ Խոսքի, դասամիջոցների, այս պարագայում ընդմիջումների ժամանակ աղջիկները սովորաբար սկսում են ըստ սովորության համաձայն, այսինչ սիսախառնի, բադակտուց, կապիկա քամակ, հարթաթարթ դեմքերով ոտքեր։ Ինձ որ, որը այնքան հին է, որ ներսից է արդեն թորզը ո՞րն է։ Երբ Լալն ասում է Խուլին, թե ոնց է քոռը տեսել, քոռը չէ, կույրը։ Պոչիկները խաղացնել, պոչիկները, պոչիկները խաղացնել։ Ոյ, կարել է։ Պուտիկ չէ, պուտիկ է, պուտիկ, պուտիկ։ Այս սրա փոխարեն սորից է իրա։ Տոնգոն մենակ չեմ պարում։ Կամ ախ Օֆելիա, ախ Օֆելիա, ախ, ախ, ախ Օֆուլիկ։ Տավել։ Տեսնից մեռնից։ ջան, օֆուլ ջան։ Օֆ, օֆիկ ծերը ծագատի։ Գոռ, անլվա եւ իսանա, չէ, դե։ Ախ, օֆուլ։